ժամը 14-ին ստացահազանգ ստացանք, որ հրդեհ է բռնակվել Իսահակյան թիվինգ շենքի դիմացի տնակներից մեկում։ Ժամը 14:11 մեկ մարտական հաշվարկով դուրս եկանք հրդեհի վայր, ժամը 14:15 հասնելով դեպքի վայր տեսանք, որ այժմ է տնակը, տնակի առաջին մասը, հետին մասը այրման վտանգի տակ էր, ինչպես նաև վտանգ կար, որ կարող է այրվել նաև կողքի տնակը։ Անմիջապես ձեռնամուխ լինելով հրդեհի աշիժման աշխատանքների, մեկուսացրինք հրդեհը և մեր ուժերով մարեցինք ամեն ինչ ժամանակին և ճիշտ կատարվեց։